Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ռուս նախարարների հանդիպում սպասելիքներ ունի հայկական կողմը այդ հանդիպումից եւ արդյոք այսպես ասած խաղաղության պայմանագրի ստորագրման հնարավորություն կա փուլում։ Այս փուլում ընդհանուր առմամբ ես ասել եմ դեռ անցել տարվա վերջից խաղաղության պայմանագիր ստորագրելու հնարավորություն կա, քաղաքական կամք էր պետք եւ ադրբեջանի կողմից եւ հույս ունենք, որ այս գործընթացը, որը որ տեղի է ունենում, եւս մեկ ազդակ է, որ այդ պրոցեսը պետք է եւ հնարավոր է շատ արագ ավարտին հասցնել, որտեղ հայկական կողմը այդ ուղությամ գնալու է եւ աշխատանքները իրականացնելու մշտապես։ Ադրբեջանի նախագահը ասում է, որ խաղաղության պայմանագրում, այսպես ասած, ամբողջությամբ մեր մտեցումներն են եւ այլն, ինչ կարող եք ասել այս մասով։ Ամբողջությամբ միջազգային նորմեր են դրված, որը նաեւ մեր մտեցումներն են եւ բոլոր այն հարցերում, որտեղ որ հակասություններ կան, հայկական կողմը դրանք մերժում է եւ դրա ապացույցը այն է, որ պայմանագիրը արդեն որևէ անգամ գնում գալիս է, բայց ինչի է գնում գալիս, որտեղ իրանք իրանց առաջարկն են ուղարկում, մենք ասում ենք, չէ՞, մեր առաջարկն է եւ դրա համար է պրոցեսը ցենց երկարում է եւ այդ փոխանցումը դրան է պատասխանում։ Պարոն Սիմոնյան, ասեք Կարինեին վերջացնենք։ Ո՞նն է հիմնական այսպես տարածայինը։ Դե հիմնական տարածայինություն չկա, հերթով, կետերով գնում ենք, այսինքն գալիս հասնում ենք այս կետին, սա ենք քննարկում։ Միջազգային սկզբունքների հիման վրա է արվում եւ հերթով, գիտեք ինչ, նաեւ շատ կարեւոր է, որպեսզի երկակի մեկնաբանության տեղ չթողնենք, հա։ Տեսեք, նոյեմբերի 9-ի հայտարարության հետ կապված նման սակարկումներ որոշ երկրներ ու որոշ քաղաքական գործիչներ փորձեցին անել, եւ դա լավ դաս է բոլորիս համար, որ բոլոր ձևակերպումները երկու կողմի համար հասկանալի լինեն, թե ինչի մասին է այդ ձևակերպումը, որ մեկը չասի՝ դու ստեղ ինձ մի բան ես խոստացել, այլ մյուսը ասի՝ դու ինձ մի բան ես խոստացել, դրա համար այդ պայմանագիրը իրան հանձնում։ Պարոն Սիմոնյան, եւ Ռուսաստանի Դաշնության պետ դումայի գրությանը պատասխանելու եք, որովհետեւ նաեւ Մարիա Զահար խորհրդարանին են ուղարկված եւ ուժ մաղթեց Հայաստանի խորհրդարանին պատասխանելու համար։ Ում որ ուղարկել են իրեն, հարցրեք, իմ գործընկերոջը հարցրեք։ Ես միայն կարող եմ ասել, որ շատ վաղուց, եթե չեմ սխալվում, իմ գործընկերը այդ պատասխանը ուղարկել է, ուղղակի Եդրոպեին երևի տիկին Զախարովային հարմար էր տենց արձագանքել եւ չարձագանքել մյուս մասին, դե պարզ է, չէ՞, որ տենց բեմականացված հարցը պատասխանը մշտապես տեղի ունենում։ Եվ ում եմ ուղարկել, որտեղ քորթարանի ես չեմ ուղարկել, ես չեմ Սարգիս Խանդանյանին, Սարգիս Խանդանյանին են ուղարկել, Սարգիս Խանդանյանն էլ հաջորդ թե մյուս օրը, թե մի օր երկու օր հետո պատասխանել։ Տեղյակ եք ինչը պատասխանել։ Ոչ, տեղյակ եմ, բայց չեմ ասի։ Տեղյակ եմ, բայց չեմ ասի։ Գերթի վերաբերան։ Չեմ ուզում, ինչ չի, դա ինչ չի վերաբերվում։ Ես ասել եմ, մնում եմ հայտարարության մասով, չէ՞։ Նորից եմ ասում, նորից ես իմ հայտարարությունների տերն եմ, ես ինչ որ ասել եմ, ճիշտ եմ ասել, ինչ որ ասել եմ, տեղին եմ ասել, ոչ մի նոր բան չեմ ասել, եւ նույն բաները պատրաստ եմ այսօր եւ այդ եւ մշտապես կրկնել։ Ու նույնից էիք այդ հայտարարությունները արել իշխանության ժողովրդի Չեմ հասկանում, այսինքն ինչ հարց եք տալիս։ Ես ընտրված ամենաուղիղ մանդատով ընտրված մարդկանցից մեկն եմ, ես արել եմ հայտարարությունը ում անունից, որ մասնակցել եմ, ինչ նշանակում ում անունից։ Եթե որոշ երկրներում իշխանությունները չեն ներկայացնում իրենց ժողովրդին, դա իրենց խնդիրն է եւ իրենց պատկերացումները այդպեսին են, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը եւ նաեւ ընդդիմությունը ներկայացնում է իր ժողովրդին։ Պարոն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյանը գնալու է Մոսկվա մասնակցելու Պուտինի երթմնակալությանը։ Ոչ, չի գնալու։ Ոչ։ Իսկ Տավուշից մեկնարկած երթի վերաբերյալ ինչպիսին է իշխանությանը, գնահատականը, չկա մտավախություն, որ նրանց պահանջը եւ արդարացի է եւ իրականացի։ Նախ ես չգիտեմ, ինչ պահանջի մասին է խոսքը գնում, հա։ Այսինքն առաջարկը որն է, ես բոլոր թողա այսինքն եւ հարցակվել Հարադարբեջանի վրա, ինչ արա, չէ, ներողություն եմ խնդրում, ես քաղաքական գործիչ եմ, ես քաղաքական առաջարկ եւ ինչպես նաեւ մեր քաղաքացիները չեն լսել, ես հարգանքով եմ վերաբերվում բոլոր մեր քաղաքացիներին, որոնք այլ կարծիք ունեն, որոնց հետ ես համաձայն չեմ, ու կարող եմ համաձայն չլինել, ինչպես նաեւ իրենք իմ կարծիքի հետ, բայց ես քաղաքական պահանջ չեմ լսել, եթե իրենց առաջարկը Ադրբեջանի նկատմամբ ինչ որ գործողություն անելն է, եւս մեկ ինչ որ քայլով հարցակվելն է, չգիտեմ, թող ջոկատներ բան։
Չգիտեմ, կա տենց պահանջ։ Քաղաքական պահանջը։ Ներողություն եմ։ Իսկ ով ասում, ես ձեր հետ համաձայն չեմ, կասեցնել սահմանազատումը նշանակում է, որ դեմ են, հարգելիս, դա ձեր մեկնաբանությունը և խնդրում եմ ձեր մեկնաբանությունը մի բերեք որպես իրականություն։ Չէ, արդեն տեսնում եք, որ նույնիսկ լրագրողներով չեք կարողանում հստակ պահանջ ձևակերպել, այսինքն որն է այդ պահանջը։ Կասեցնել միակողմանի զիջումները, Հայաստանի Հանրապետությունը միակողմանի զիջումների չի գնում, Հայաստանի Հանրապետությունը ֆիքսում է իր սահմանը եւ այդ գործընթացը շարունակվելու է այն քարտեզներով, որոնք ունեն իրավական հիմքեր, իսկ այդ քարտեզները եւ իրավական հիմքերին մենք ամբողջությամբ տիրապետում ենք։ Հայաստանի մասնակիցների թիվը շատանում է, թե չի շատանում, եւ դրա հետ կապված որևիցե մեկնաբանություն չունեմ անելու, թող շատանան, թող գան իրենց ձայնը հնչեցնեն, դա ժողովրդավարական ասենք կարելի է, ներողություն կարամ իր հարցին պատասխանեմ, ինչ էիր հարցնում, մի հատ նորից ասա։ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն հնարավոր է միայն ազգային ժողովի ընտրություններով, որը տեղի ունենա 2026 թվականին։ Ասեք, լսում եմ ձեզ։ Քաղաքական ենթատեքստ, քաղաքական ինչ որ շեշտադրումներ տեսնում եք այդ շարժման մեջ, եթե եւ նախորդ պատասխանից ենթադրելիա, որ ասում եք միայն խորհրդարանական, բայց երբ դուք իշխանության եկաք, Որովհետև այն ժամանակ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ձևավորված չէր ընտրությունների միջոցով, եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վերականգնեց իր ընտրելու իրավունքը, ընտրեց իր ցանկացած իշխանությունները, դրանից հետո 2021 թվականին նորից գնաց ընտրությունները եւ ձևավորեց իշխանություն։ Հաջորդ իշխանությունները կարող են ձևավորվել միայն ընտրությունների միջոցով։ Ինչ վերաբերվում է իրավիճակ փոխվում է ժամը 1 ամեն 1-ի տանը եւ գլխում, եւ ինքը մտածում է, որ իրավիճակ է փոխվում, տենց իմ կարծիքով էլ իրավիճակը փոխվում է ժամը 1 այլ ուղղությամբ, բայց ես դրա մասին չեմ բացի։ Դրա համար գոյություն ունեն ընտրությունները, դրա համար գոյություն ունեն պրոցեսներ, որոնք որ օրենքով սահմանված են։ Իսկ եթե մեզ թվով համաժողովական, որ համաժողովական ընդվզման կարող է ի վերջո վերածվել այս շարժումը Բաղրատ Սրբազանի առաջարկած։ Ես որևիցե բան չեմ բացառում, ես ասում եմ, որ քաղաքական առաջարկ, երբ որ կլինի, քաղաքական գործընթաց կլինի, ես նույնիսկ չեմ հասկանում սա ինչ պրոցես է։ Չգիտեմ, մենք կրոնապետություն ենք, ուզում հասկանամ, ինչով ենք մենք հիմա զբաղված, ինչն է առաջարկը։ Տեսեք, քաղաքացին պետք է առաջարկ ունենա։ Երբ որ ինչ որ մեկ ասում է, ես սրան դեմ եմ, ինքը պետք է առաջարկ ներկայացնի։ Դուք պատրաստ եք առաջարկ ընդունել, օրինակ Բաղրատ Սրբազանի այն անձանց ընդունել իշխանությունը։ Այո, հարգելի, ես ինչ եք հարցնում, ինչ աշխում պատրաստ եք Բաղրատ իշխանություն ընդունել։ Չգիտեմ, ինձ որևիցե մեկը ինձ նման առաջարկ չի արել, ես բոլոր քաղաքացիներին էլ ընդունելության ժամեր ունեմ, ընդունում եմ կամ օգնականս ընդունում, կախված ինչ ունեն, ասում են միակողմանի զիջումների մի քիչ, ես էլ ասում եմ միակողմանի զիջում չկա, մենք սահմանն ենք գծում, մենք միջազգային նորմերին համապատասխան ենք անում, ուրիշ ո՞րն է այդ միջազգային նորմը, որը որ ըստ իրենց խախտված է։ Ես ուզում հասկանամ, մենք ինչի մասին ենք խոսում։ Ուզում եմ ասեմ, քանի անգամ կարելի է նույն տրամաբանությամբ փորձել այն, ինչ որ մենք արել ենք, նույն ձևի տարբեր դերակատարներով կրկնել եւ փորձել նույն բանը անել։ Հասկացանք, ասենք, նոր բան մտածենք։ Միապտը վերջում մեկը վերջում Վազգեն Մանուկյանին, Ռոբերտ Քոչյանին, Սերժ Սարգսյանին, Բանանի Միրանին, Վանեցյան Արտուրին, ելով կար այնտեղ այդ մնացած այդ բանը, որ կա, որ արդեն միացել է, բերելու են ցույց տան, ասեն հեսեն այս մարդիկ։ Դե թող կիրառեն, չէ, իհարկե սեփականաշնորհված չի, բայց գիտես ինչ, չի կարելի նույն տրամաբանության մեջ փորձել, ասենք մի քիչ դերակատար են փոխում, գնում են ուրիշ դեմքով գալիս են, նույն դերակատարները նախքին գնում են, հələ մի հատ եկեք sense բանով փորձենք, մեկեք հույզերի վրա խաղանք, եկեք այս բաների վրա խաղանք։ Բայց դուք ասում եք, հետևում այդ ձեր մատնան շատ ժողովրդինք են։ Ես լուրջ եք հարցնում։ Դուք ո՞ր լրատվամիջոցից եք, ազատությունից եք։ Հասկանում եմ հարցը ձեր։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյան, ենթադրենք եկա Բաքրաց Սրբազանը Երևան եւ ձեր հետ է որ ուժերն են կանգնած, անենց հետաքրքիր է։
մենք մեկ ընդ հետաքրքիր, այսինքն եթե դուք օրինակ ֆինանսավորվում եք միջազգային կառույցների կողմից, օրինակ դասի դուք ներկայացում եք իրան շահերը, չեմ ուզում ես ձեր հարցին պատասխանել, ես չեմ ուզում ձեր հարցին պատասխանել, որտեղ դա ակնհայտ հարցերին չեմ պատասխանում։ Սիմոնյան, ենթադրենք Բաքրացրբազանը եկավ հրապարակում 150-ից 200 լավ, ինչքան կհավաքվեն մարդիկ։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, եթե դեմ լինեն Հայաստանի քաղաքացին, ինձ ես կգնամ։ Հիմա եթե ընդրենք հավաքվել են, էլի չեք գնալու։ Ինչ հարց եք։ Գալիս են մարդ, իզեթե եկան, իզեթե ներողություն եմ խնդրում, իզեթե եկան, հավաքվեցին նույն 15-ից 20 հազարը, իրանք մանդատները վայր են դնելու և դուրս են գալու քաղաքականությունից, ովքեր որ կազմակերպում են, ով կհա բանին մոռացա, Պարուհի Հարիկյանին մոռացա, կարևոր դերակատարներից։ Չի անվստահության գործընթացը։ Հարգելիս, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ներկայացնում է ժողովրդին, երբ որ ժողովուրդը ինչ-որ պահանջ կներկայացնի, և մենք կտեսնենք, որ դա ժողովրդի կողմից է, լսեք, ես քանակով չգիտեմ, 2337, ասենք ինչ, չգիտեմ, ես տենց բաների մասին չեմ մտածում, տենց բան, իրականություն իրանց շուրջը ստեղծում ենք, ներեղություն, տենց իրականություն իրենց կողքը ստեղծում են ընդդիմադիրները, իրենք իրանց ասացին հավատում, իրենք իրանց ասացը իրենց ԼԶԼՄ-ներով տարածում, դուք էլ գալիս եք իրենց ԼԶԼՄ-ի ներկայացուցիչ, իրենց հարցեն, չգիտեմ, երբ որ կզգանք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը նման պահանջ ունի, բայց ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ամեն ինչ շատ լավ հասկանում է, ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը վստահում է սահմանազատման և սահմանագծման գործընթացին, գիտի, որ Հայաստանը պետք է խաղության մեջ ապրի, պատերազմ չի ուզում, չի պատրաստվում հներին վերադարձնել իշխանությունը, չի պատրաստվում կրոնապետության գնալ, չի պատրաստվում եկեղեցու որոշ անդամներին դիտարկել որպես քաղաքական գործիչ, որը իմ աստիս անընդունելի է, և հասկանում է, որ եկեղեցին, աստվածը, հույզերը, այն էմոցիաները, որը մենք ունենք որպես քրիստոնյա մարդիկ, և անհատները, որոնք այսօր քաղաքական շահ են սպասարկում, դա տարբեր բաներ են, դրա համար հարգելի ես չեմ հավատում, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր իմաստությունը կորցրել է։ Բայց դուք հարց տվեցիք, ինչի՞ Ռուզանի հարց ուզում եմ նորից տաք, չէ, չեմ ուզում։ Այդ գործընթացը։ Մի րոպե, դե թողեք, դուք հարցրեցիք, հարց տվեցիք, չէ, մի րոպե։ Պարոն Սիմոնյան, այդ գործընթացը, որը սկսվել է, այդտեղ Արտակին հետ կտեսնում եք։ Նա նորից էլի խնդրում եմ։ Արտակին հետ կտեսնում եք այդ գործընթացը։ Եթե որ մտնում եք, տեսնում եք, որ տարբեր տեղերից, տարբեր ուղղվածություն, ֆինանսավորում, տարբեր ծագումնաբանություն ունեցող բլոգերներ և հիմնականում տարբեր երկրներում, հիմնական մի երկրում գտնվող մարդիկ հայտարարում են, որ իրանք միանում են այս հզոր շարժմանը, իհարկե բնական է տեսնում, ակնհայտ է։ Տեղեկատվություն տարածվեց, որ Թեում համար պարշ, իսկ ձեր համար պարշ չի, այնց հետաքրքիրը Ռուզաննան է հարցնում, դուք եք ձեր համար, ես ուզում եմ հասկանամ, որովհետև կտեսնեք, որ ակնհայտ է, որովհետև ես հանրության, այո, հենց այդ, այ գիտեք ինչն է ձեր խնդիրը, որ ի տարբերություն ոմանց, ես իմ հանրության հետ շփում ունեմ, ես Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ շփվում եմ, ճանաչում եմ, գիտեմ իրանց ջղայնությունը իմ նկատմամբ, իմ սխալները և իրենց վստահությունը և սատարումը իմ նկատմամբ, ես գիտեմ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինչ է մտածում, սկսած վատից, վերջացած լավով, այ դրանով եմ վստահ։ Եվ որ կապը չի կտրվում ժողովրդի հետ, իսկ այդ մարդկանց կապը շատ վաղուց կտրվել է։ Պարոն Սիմոնյան, Փաշինյանը կմասնակցի։ Գուշակեք։ ԵԱՏՄ հոբելյանական նիստին կմասնակցի Փաշինյանը։ Չեմ ասել, հա։ ԵԱՏՄ նիստին Փաշինյանը կմասնակցի, թե ոչ, ասես։ Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ նախագահությունն է ստանձնել, և ես կարծում եմ, որ ճիշտը մասնակցելն է, բայց իմ տեղեկություններով երթնակալությանը չի մասնակցելու վարչապետը, և ամսի 7-ին արդեն մամուլում գրված է, տեղի կունենա վարչապետի ասուլիսը, դուք էլ եք ենթադրում եմ տեղեկացված եք, և արդեն